Ես Անժելա Թովմասյանին բոլորդ գիտեք, միշտ էլ եղել է, ասենք, ընդդիմախոս։ То есть նա Քոչարյանի ժամանակ էլ է ընդդիմախոս եղել, ընդդիմախոս եղել, Սարգսյանի ժամանակ էլ է եղել, հիմա էլ է, այսինքն նրա դիրքորոշման մեջ գրեթե ոչինչ չի փոխվել, բացի նրա ընդդիմախոսության օբյեկտից։ Քոչարյանի եւ Սարգսյանի ժամանակ, երբ որ Անժելա Թովմասյանի մատը փուշ էր մտնում, Ամերիկայի, Բրիտանիայի, եվրոպական բոլոր պետությունների դեսպանները այդ խեղճ կնգա հեռախոսը պատռում էին։ Ինչ ա պետք, ադվոկատ ա պետք, ես իմ չգիտեմ, փող ա պետք, ինչով կարանք օգնենք, միգուցե աջակցության կարիք ունեք, ամբողջ այդ իրանց ռելիզներով տարածում էին Հայաստանում խոսքի ազատության ճնշումը եւ այլն, մի խոսքով ասես դոշով Անժելա Թովմասյանն էին պահում։ Հիմա Անժելա Թովմասյանի, կրկնում եմ, դիրքորոշման մեջ ոչինչ չի փոխվել, ինքը ինչ եղել է այն ժամանակ, տենց էլ հիմա շարունակում է մնալ։ Հիմա այդ կնոջ վրա 9 քրեական գործ կա, ինքը 9 դատարան, դատավարության միջով է անցնում։ Կարաք գուշակեք, քանի հոգի է այդ նույն ամերիկացիներից, եվրոպացիներից զանգել, ասել՝ ընկերուհի ջան, ոնց ես, կարող է օգնության կարիք ունես։